Հատուշ Եղեզարյան, մասնագիտության տնտեսագետ եւ միջազգային հարաբերությունների մասնագետ, Լոնդոնում եմ ավարտել։ 18 տարի Շվեյցարիա ապրելուց հետո վերադարձել եմ Հայաստան 17-ին եւ հիմնել եմ Մեղրուկույս Herbs & Honey Tehran ռեստորանը Գյումրիում, որը շատ հաճելի այնց վայր է մտնոլորտ ենք ստեղծել, նաեւ սոցիալական բիզնես ենք հավակնում, այսինքն մենք փորձում ենք աշխատել միայն փոքր ընտանեկան բիզնեսների հետ, որտիսի կարիքավոր ընտանիքները կարողանան օգտվել մեր կորզնությունից նաև, ասենք հիմնելուց էլ նաև, երբ որ հիմնում ենք, ինձ համար կարևոր է, որ ինչքան հնարավոր է, ասենք կահույքի հետ կապված, սպասքի հետ կապված, ամեն ինչը արտադրվի Հայաստանում, նամանավանդ Գյումրիում, եւ հաջողել է ինչ որտեղ, ասենք մեր Թերանի 90%-ը երևի արտադրվել է Գյումրիում, նաև Վանաձորում սպասքը։ Տենց փորձում ենք փոքր ընտանեկան բիզնեսների հետ աշխատել, եթե կան, տենց, եթե չէ, մենք իրենց օգնում ենք, որ կայանան իրանք, դառնան ընտանեկան բիզնեսներ, ասենք, մի ընտանիքը կերամիկայից սպասն է պատրաստում, մյուսը մեղրը, մյուսը խոտաբույսերն է հավաքում, մենք մոտ 40 տեսակի խոտաբույսերի վրա հիմնված թեյեր ունենք, որը հենց մեր արտադրանքն է, եւ ես գտնում եմ, որ մեր ուժեղ մասը հենց դա է, որ մենք ջանքեր ենք գործադրել, Հայաստանում ապրանք ենք ստացել, ստեղծել ենք զրոյից, այլ ոչ թե ասենք մի ներկրողից գնել ենք, գիտեք հեշտ է գնալ մի ներկրողից մի 100 հատ թեյպ երել, դնել, վաճառել, իսկ մենք հենց մերն ենք արժեքավորում, զրոյից ապրանք ենք ստանում, արժեքավորում ենք եւ բավականին հաջող է ստացվել, եթե ասեմ, այսօր բավականին լավ համբավ ունենք Հայաստանում, մեկ սպյուրքով, մեկ նաեւ սիրում են եւ նույնիսկ առաջարկներ կա Երևան կա, որովհետեւ մեր երևանցի բարեկամներն են օգտվեն, էլի վայելեն մեզ, այնպես ասեմ։ Այսօր ես ինքս ինձ նաև նպատակ եմ հիմնել, որ նենց անենք, որ Գյումրի զբոսաշրջիկների քանակը մեծանա, որովհետեւ եսօր, եթե ճիշտ ասած, ուզում եմ նաև նենց անենք, որ Գյումրին արտակարգ իրավիճակի մի հատ ստատուս տանք, այնքան, ասենք, Գյումրի 50% աղքատ է։ Հետևաբար պետք է այդ վերաբերմունքն է տենց լինի, հիմա ես նույնիսկ կցանկանամ, որ պետությունը այդ հատուկ միջամտությունը ցույց տա դեպի Գյումրի, որովհետև ասենք լուսվող են, գիտեք, խնդիրները, ուղղակի առուցվածքային, պլանավորված, ասես փաթեթային մոտեցում է պետք այդ քաղաքը ոտքի կանգնեցնել եւ իր հսկայական պոտենցիալը օգտագործել։ Ասենք եթե այսօր Գյումրին 50% աշխատություն ունի, ես համոզված եմ, վաղը ինքը շատ մեծ ֆինանսական հոսքեր կբերի դեպի ՀՀ բյուջե։ Այսինքն, բայց պետք է շատ լուրջ կազմակերպված կառուցվածքային, այնպես պլանավորված փաթեթային մոտեցում ցույց տանք այս ճագերտների մեջ բիզնես պլանի պես, որ Գյումրին այդ պոտենցիալը ունի, մի քիչ գումար ծախսենք, մի քիչ աշխատանք անենք, որպեսզի այդ քաղաքը ոտքի կանգնի եւ տենց հզոր մի հատ լավ քաղաք դառնա հայկական։